Ողջույն բոլորին, եւ այսպես, մեզ մնաց ուսումնասիրել instant article-ի վերջին կարգավորման գործիքը, իսկ դա article style-ն է։ Մենք պետք է կարողանանք մեկ կայքի ամբողջ դիզայնը ինտեգրել instant article-ի մեջ, ստանալ նույն տեսքը, օգտագործել գույներ, ֆոնտեր, տառաչափեր, հա, եւ այդ ամենի արդյունքում կարողանանք ստանալ մաքսիմալ մեր կայքի նման տեսքը instant article-ում։ Գնացինք։ Եվ այսպես, այս ամենի համար մեզ պետք է մտնել configuration instant article-ի, որից հետո մտնել style բաժինը։ Ստեղ ես նշեմ, որ տեսեք, մենք ունենք երկու այս տարբերակում article style, մեկը դա primary-ն է, հա, որը հիմա կբացի, եւ արդեն մյուսը default-ը, որը միշտ անկախ անիչից լինում է, այսինքն Facebook-ը միշտ առաջարկում է ինչ-որ տարբերակ, որի վրա մենք կարող ենք հենց աշխատել։ Եվ մենք ունենք նաեւ երրորդ հնարավորությունը ստեղծել այդ style, այսինքն ստեղծել նոր բացառապես տեսք, եւ այստեղ մենք կարող ենք անվանումը դնել օրինակ style 1 եւ արդեն սրա վրա աշխատել։ Հիմա որպեսզի ավելի հեշտ լինի եւ հստակ լինի, ես միանգամից բոլոր փոփոխությունները կատարեմ պատրաստի article style-ի վրա, հա, դա սա է։ Եվ տեսեք, մենք աջ կողմը տեսնում ենք մեր preview-ն, սա նշեմ, որ Facebook instant article-ի basic builder-ն է։ Հիշում եք, մենք ունենք նաեւ advanced builder, այսինքն software, դա desktop առանձին ծրագիր է, որը ներքևը մեկ բան տեղադրենք բնութագրի մեջ, հա։ Եվ մենք հիմա ավելի հեշտ է, այսպես ասած, բոլոր կարգավորումները կատարել հենց այստեղ, քան հիմնական ավելի advanced builder-ում, որտեղ ավելի մի քիչ բարդ է, հա։ Եկեք հիմա հասկանանք, թե ինչպես է այն հեշտ կարգավորում։ Մենք ունենք այստեղ մի քանի այլ բաժիններ։ Առաջինը article colors, որտեղ մենք ունենք background հասկացողությունը, սա խոսքը գնում է ընդհանուր մեր instant article-ի հետևի ֆոնի մասին, այսինքն այս preview your instant article style սրա հետևի ֆոնի մասին, այսինքն ընդհանուր մեր body-ի գույնը կարող լինի բացառապես սպիտակ եւ կարող լինի ավելի մուգ։ Գույնը տեղադրելու համար կարծում եմ բոլորը գիտեք, իսկ ով չգիտի, մենք պետք է մտնենք Photoshop, Photoshop-ում օրինակ ինչ որ գույն ընտրենք, եկեք օրինակ ես այդտեղ ինչ որ օրինակ անեմ, այս գույնը ընտրենք, վերցնենք կոդը գույնի եւ այն տանենք արդեն տեղադրենք օրինակ այս հատվածում, հա, որտեղ տեսեք, մեր մոտ աջ կողմ արդեն ամբողջովին գույնը փոխվեց։ Articles color հատվածը, այսինքն background-ի հատվածը գույնային տեսանկյունից կարգավորելուց հետո մենք արդեն մտնում ենք article head-ի հատվածը, որտեղ մենք պետք է տեղադրենք մեր լոգոն։ Այստեղ հիշում ենք, որ պարտադիր մենք պետք է լոգոն տեղադրենք PNG ֆորմատով, որտեղ եթե մենք տեղադրենք JPEG ֆորմատով, ապա հետևը դատարկ չի լինելու, եւ PNG ֆորմատով պետք է տեղադրենք, որ լոգոյի հետևը դատարկ լինի, որպեսզի մենք կարող ենք այն background-ը, որ ուզում ենք լոգոյի հետևը լինի, տվյալ պարագայում տեսեք դրված է կարմիրը, հա, այդ կարմիրը շատ པարզ երևա, հա։ Մենք այստեղ արդեն choose new logo, սա շատ པարզ է, սխում ենք եւ մտնում ենք արդեն լոգոն գտնում տեղադրում ենք, սա նաեւ գրած է suggested չափերը, որը ցանկալի է լոգոյի համար, հա, որպեսզի լինի, որտեղ արդեն ներքևը տալիս է լոգոյի չափսը, որ մենք կարող ենք որոշել, այսինքն ավելի մի քանի անգամ մոտիկ, մի քանի անգամ հեռու մենք կարող ենք այն տեղադրել։ Այս ամենը կարգավորելուց հետո մենք կարող ենք կարգավորել like-ի, այս աջ կողմի like-ի կոճակի գույնը, որը նույնպես կարող ենք դնել օրինակ լրիվ սպիտակ կամ այսինքն հիմա սպիտակը դրած կարող ենք, չգիտեմ, կարմիր դնենք, կապույտ դնենք, ինչպես ցանկանում եք, հա։ Եվ արդեն ընդհանուր background-ի գույնը, որը վերաբերվում է տվյալ լոգոյի background-ին։ Այս պարագայում դրված է կարմիր, ես հիմա կարող եմ մի փոքր իրան փոխել, որպեսզի դուք տարբերությունը տեսնեք։ Վերցնենք կոդը, բերենք տեղադրենք ստեղ եւ ահա տեսեք ավելի մուգ կարմիրի դարավաց այս հատվածը, ինչը վկայում է նրա մասին, որ այս հատվածը կոնկրետ վերաբերում է միայն մեր լոգոյի body-ին։ Մյուս կարևոր բաժինը դա արդեն title-ն է, այսինքն մեր նյութի վերնագիրը, որտեղ մենք արդեն կարող ենք ընտրել ֆոնտը, թե ինչ ֆոնտով ենք ուզում լինի նյութի վերնագիրը։ Ես հիմա որ այստեղ ընտրում, տեսեք աջ կողմը ինձ մոտ փոխվում է, հա, այսինքն ես կարող եմ փոխել այն ֆոնտ ընտրել, որ ինձ հարկավոր է, որից հետո ես կարող եմ այստեղ ներքևը օրինակ որոշել չափսը, այսինքն space-ը, տարածությունը ինչքան է լինելու տառերի միջև, դրանից հետո արդեն կարող եմ չափը որոշեմ, հա, եւ այստեղ արդեն լիքը այլ մանր, այսպես ասած, настройկաներ, settings-ներ կա, որ դուք կարող կարգավորեք, որի արդյունքում արդեն ձեր տեսքը կգա շատ մոտ ձեր կայքին, այսինքն իհարկե ցանկալի է ինչ որ դուք կայքում օրինակ, եթե դուք կայքում օգտագործում եք Georgia Bold-ը վերնագրի համար, ապա դնեք թե Georgia Bold ֆոնտը եւ իհարկե նաեւ գույնը, որը դուք կարող օրինակ ոչ մուգ սև լինի, այլ ավելի բաց գույն լինի։
Title-ը կարգավորելուց արդեն մեր մյուս գործիքը դա subtitle-ն է, ինչը որ գտնվում է այս հենց մեր հիմնական վերնագիրի այս հատվածում, այս սրա մասին է խոսքը գնում։ Մենք նույնպես իր համար ունենք բոլորովին նույն settings-ները, ինչ որ մենք ունենք title-ի համար, կարող ենք տեղադրել ստե ֆոնտը, կարող ենք դրանից հետո փոխել չափսերը, կարող ենք փոխել տարածությունները տարերի միջև, հա, եւ այս ամենը մենք ընդհանուր մեկ builder-ում եւ ուշադիր որ լինեք, իրանք բոլորը նաստրոյկաները շատ նման են իրար, հա։ Այս ամենից հետո մենք արդեն պետք է իջնենք օրինակ date-երի հատվածը, որտեղ դուք կարող դնեք by default տարբերակով, օրինակ ինքը երևա միշտ, հա, այս հատվածում տեսեք by after by line 2021, հա, մենք կարող դնենք, որ ինքը այսինքն ամբողջովին ցույց տա, ինչպես տեա ցույց տալիս, սա արդեն ձեր որոշումն է լինելու, ինչպես ցանկանում եք կարող այդպես էլ անել, հա։ Date-ը կարգավորելուց հետո մեզ արդեն մնում է կարգավորել ընդհանուր article body-ն, որտեղ առաջի tab-ը այսպես ասած primary heading-ն է։ Article body հատվածում primary heading 1-ը եւ primary heading 2-ը պետք է ունենան նույն կարգավորումները, ինչը որ մեր title-ի հատվածում։ Այս երկուսը suggested heading-ի տարբերակներ են, որը instant article-ը արդեն բերում է կարճ, երկար եւ ավելի կարճ վերնագրերի տարբերակում։ Այսինքն մենք այստեղ պարտավոր ենք instant article-ին տալ ինչ-որ մի տարբերակ, որտեղ եթե մեր վերնագիրը շատ երկար լինի, ինքը կարողանա օգտագործի օրինակ primary heading-ը, որից հետո եթե մի քիչ ավելի այլ տեսակ վերնագիր լինի, կարողանա օգտագործի secondary heading-ը։ Հաջորդ մեր կարգավորման գործիքը արդեն body text-ն է, որտեղ խնդրում ուշադրություն դարձնել, որ այստեղ պարտադիր է body text-ի չափսը դնել, այսինքն line-ը դնել 1-2x եւ text size-ը դնել 1x։ Սա նրա համար է նախատեսած, որպեսզի ձեր նյութերը, որոնք ունենան շատ, որոնք կլինեն ավելի շատ երկար, հա, դուք կարողանաք գովազդները ավելի հաճախ եւ ավելի շուտ ցույց տալ user-ներին, ովքեր կմտնեն եւ կկարդան նյութերը, ինչի արդյունքում իհարկե ձեր մոնետիզացիա եւ ընդհանրապես efficient-ը կբարձրանա։ Դրա համար ստե պարտադիր թողում ենք մանավանդ text size-ը 1, line-ի հետ կապված կարող մի փոքրիկ նաև խախտում լինի, այսինքն կարող մի փոքրիկ աճ եւ ձախ տանեք, դա արդեն ըստ ցանկության, բայց text size-ի հետ կապված շատ կարևոր է, որպեսզի դուք դնեք 1, այսինքն ոչ փոքր, որպեսզի չկարդացվի ձեր տեքստը եւ ոչ մեկից շատ մեծ, որի արդյունքում արդեն դուք ձեր գովազդները կսկսի տուժել, այսինքն եթե օրինակ 1 տեքստը կարող էր ընդհանուր 1 նախադասությունը կարող էր տեղաներ 3 տողի մեջ, արդեն եթե դուք մեծացնեք ինքը տեղքանի 4 եւ 5 տողի մեջ, որի արդյունքում գովազդները ավելի ուշ կերևան ձեզ մոտ։ Article style-ի հիմնական կարգավորումները կատարելուց հետո արդեն մենք պետք է սեղմենք save կոճակին, որից հետո արդեն ընդհանուր համակարգը կպահպանի մեր բոլոր փոփոխությունները։ Պահպանելուց հետո մենք պարտադիր պետք է վերցնենք primary bar-ը, սա շատ կարևոր հատված է, որպեսզի դուք կարողանաք հիշել, դուք պետք է վերցնեք primary bar-ը եւ սա պետք է պարտադիր տակ ծրագրավորողներին, որպեսզի իրանք content type-ի մեջ նշեն այս tag-ը եւ այդ tag-ի արդյունքում արդեն ձեր մոտ instant article-ը բացի այս ստեղծած style-ը, այլ ոչ թե օրինակ by default-ը։ Հիմա ես ցույց տամ թե այդ ամենը որտեղ է երևում։ Այդ ամենը տեսնելու համար պետք է մտնել production articles, որից հետո մենք տեսնում ենք մեր նյութերը եւ օրինակ նյութերից եկեք այս երկրորդի վրա սեղմենք մատիտի կոճակին, այսինքն փորձենք edit անել եւ այստեղ մենք կտեսնենք այնինչ մի քիչ առաջ ես նշեցի, որ պարտադիր պետք է լինի content type-ը primary։ Եկեք ես մի քիչ մոտիկ գնամ եւ ցույց տամ, տեսնում եք ստե գրած է FB article style content equals primary, այսինքն եթե ստե մենք գրած լինենք օրինակ default, դա կնշանակի որ մեր default article style-ի տարբերակն է գնալու instant article եւ դա է բացվելու օգտատերերի մոտ։ Եթե մենք ստե նշում ենք primary բոլոր նյութերի համար, եթե դուք ընդհանուր այս բանալի բառը, որը դնում եք article-ի վերնագրին, ուղարկեք ծրագրավորողներին եւ նշեք իրենք արդեն կարող են դա դնել բոլոր article-ների տարբերակում եւ ձեր բոլոր արդեն article-ները կբացեն այն article style-ով, որը դուք ստեղծել եք։ Նշեմ, որ շատ հաճախ article style-ի սխալ կարգավորման ժամանակ միգուցե դուք չկարողանաք submit ուղարկել instant article-ի վերջնական հաստատման համար, հա։ Տվյալ օրինակներ բազմաթիվ եղել են, երբ օրինակ headline-ը շատ բարձր, մեծ է դրած եւ օրինակ logo-ն այնպես է դրած, որպեսզի թափանցիկ է եւ չի երևում, կամ օրինակ like-ի կոճակը հենց կարմիր գույն է արած եւ ձեր body-ն, այսինքն like-ի հետևի background-ը ինքը կարմիր է։ Տվյալ պարագայում Facebook-ը զգուշացնում է, որ դուք այս բոլոր կարգավորումները լիարժեք կարգավորեք, այսինքն լիարժեք կատարեք, որպեսզի ամեն ինչ լինի visible, այսինքն հասանելի յուրաքանչյուր user-ի, որից հետո արդեն նոր դուք կարողանաք ուղարկել submit, հա։ Սա շատ կարևոր բան է, որպեսզի դուք իմանաք, որտեղ հաճախ շատ մարդիկ ուղղակի չեն կարողանում ուղարկել եւ Facebook-ն էլ չի notify-անում, թե ինչն է խնդիրը, որ դուք չեք կարողանում ուղարկել submit for review, այսինքն կոճակը ակտիվ չի լինում, որ դուք կարողանաք ուղարկել։ Տեսեք օրինակ տվյալ պարագայում շատ բարձ օրինակ է, այստեղ իհարկե submission-ը ուղարկված
կապված է, բայց մոտավոր նման օրինակ է լինում, երբ առանց տվյալ notification-ի մենք տեսնում ենք submit for review կոճակը inactive։ Սա նշանակում է, որ մեր մոտ ինչ-որ մի բան այս ամբողջ հատվածում կարգավորումների մեջ այն չէ արված, դա կարող է կապված լինի մի քիչ առաջ որ օրինակ բերեցի, թե article style-ի հետ, նաև կարող է կապված լինի RSS feed-ի ճիշտ կարգավորման, ճիշտ ստեղծման հետ։ Մենք ավարտեցինք instant articles-ի կարգավորման բոլոր գործիքները։ Հասկացանք, թե ինչպես մենք կարող ենք ճիշտ կարգավորել instant articles-ը։ Հասկացանք, թե ինչպիսի նրբություններ կար կարգավորման ընթացքում։ 5 դասի ընթացքում սովորեցինք, թե ինչքան կարևոր հմտություններ կար, որ պետք է իմանալ instant articles-ի կարգավորման համար։ Ես կարծում եմ, որ այս բոլոր 5 հոլովակները կլինեն շատ էֆեկտիվ եւ կտարածվեն եւ դուք կարողանաք շատ ճիշտ աշխատել instant articles-ի ընդհանուր կարգավորումների հետ։ Իսկ մյուս դասին մենք արդեն սովորելու ենք այլ հետաքրքիր թեմաներ, որը թող մնա արդեն ձեզ համար գաղտնի։ Իսկ ձեզ մնում է միայն բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին պարտադիր սեղմել notification-ի կոճակը, ինչի որպեսզի շուտ ստանաք այս տեսանյութերը, որ մենք տեղադրում ենք մեր channel-ում։ Լավ մնացեք։